Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Աջափնյակ վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Փողի բազար մի արեք։ Մենք բազար չենք անում, բայց տալու ենք, էլի օգնելու։ Ես մեր շենքը անգիր գիտեմ, շենքը լիազորն եմ եղել, շենքի նախագահն եմ եղել ժամանակին։ Սա տոներով անգիր գիտեմ։ Հա, դե հեչ։ Ես էլ մեր շենքը լիազորի նման կին եմ, այդ դրան եմ դրել։ Այս լալերի շենքը լալան է, ուժեղ է, այն մի շենքը մի հատ փոքր թեթևակի կա, ալը մնաց 6 հոգի էլ պիտի ճարենք։ 6 հոգի Էդգարես բանի շենք, Էդիսոն շենքերը, 9 հարկաները պիտի առնվազն մի հոգի էլ ճարի, որ աշխատի։ Մի հատ մտքով չի անցնում, մի հատ կոնֆետ բերի։ Չէ, մեր տոսիկներն են քունը։ Արագ չես տենում, ժողովուրդը գանդոնացել են։ Հիմա ինչ անենք, Ինեսկային էլ ես տանը բերելու, աշխատացնելու, ասա։ Թող գա, հա, Ռիմայի հետ էդ հան երկուսը լավ է, էն էլ թու էդ հանդեղ 15 հոգի կբերի, ասա հայատնել իմ 4-5 հոգի էլի մենք ընտրող ունենք, մարդկաց դες կօգնի էդ հան։ Սարին, այդտեղ ով կա, չկա, ծանոթ սարին քանի հոգի ես գրի բեր, որ բանի ժամանակ էլ ասի, Հենդո ջան, գիտես, քան բարդ է։ Ընտրության ժամանակ պետք է սարին հանես, սիպիրները թան ընտրելու։ Ասա էդ էլ կանում։ Ասա էդ է, մեր ճարը էդ է, ուրիշ բան չկա։ Հենդոն էլ կբերի։ Մի 10-20 հոգու թուղթ ասի, բերել է, բերի վաղը։ Չէ, վաղը մոռաց, այսօր նոր կարանք, որ խոսք ենք տալ, մի բան կանենք այսօր։ Չէ, ուրեմն չէ։ Այս շենքը քեզ քու համար, այս 5 հարկանին 173-ը։ Քանի հոգու կարաս բերել, ասում է 10-15 հոգու։ Էն Ռիմային ինչքան է տվել։ Ոչ մի։ Հա, չի տվել փող։ Ախպեր, դե լալերի շենքը 100,000 է։ Հիմա 70 տվել եմ մեկին արդեն։ Հա։ Չէ՞։ Մնացել է 30։ Հիմա իրան կտամ 31, կամ ուրիշին կտամ, կամ Ռիմային կտամ։ Համար այս կնգա համար, այս կնգան էլ պասլատարինք, ասենք Հենդոյին տվեցին, այդտեղ մնաց 30,000, չէ՞, մի շենքին։ Ապրես, մարդ ասում է, քանի շենք ունես, 9 շենք ունես, հա։ 9 շենք անգամ 100,000, ամեն մի շենքը 100,000։ Ուզում ես երկու պատասխանատու դի, ուզում ես մեկ դի, կիսի, ինչ ուզում ես արա, ախպեր։ Դա տրա չեն նեղվի, չգիտեմ ոնց են։ Ժենյան ինչքան է տալ, 50։ Չէ։ Հա։ Ժենյան 100 կտա։ Չես գալի, արա, դու քեզից գլուխ չարա, դու էս անես, թե անես։ Հա, հա, արա, փող գործի չի։ Ո՞նց որ։ Ասում 150,000 է տալիս։ Ես 1000%-ով ասեմ, ես դերի հա։ Ես տղան գցում եմ, ես 1000% ասեմ։ Իմացել եմ։ Փող, փող։ Աս, փող է պետք։ Ինչքան է պետք։ 150,000 մարդ է։ Ձեր քանի բնակման անձը ընտրող է։ Ես ու կինս։ Всё, այսպես գրանցում ունենք։ Հա, այսպես է տարի գրանցում ենք։ Ուրեմն այս շենքը ձեր երկու պատասխանատու է առնելու։ Մեկը դու ես, մեկը ինքն է։ Հա։ Ուրեմն աշխատավարձները 100-100,000 են ձեր։ Հիմա կեսը տվել են, կեսը պետք է տան։ Հիմա քեզի ոնց անեմ։ Ուզում ես, դաժե լրիվ էլ կարամ տան, ոնց ես ուզում։ Դու հիմա ինձ ասա։ Հա, դու վերցու։ Հա։ Կարաս կեսը տաս, կարաս հետո։ Ոնց ա դու, չէ, ոնց ասի։ Բայց մի անգամից։ Մի անգամից։ Վերջ։ Ուրեմն ամենակարևորը ընտրության օրը, դրդրենք, ոնց պետք է սաղին Ինչ ես, էդան գործել մեկը։ Զորում քաշքաշ տանեք, ոնց Ծեծելով դուռը, այս Խոսը։ ծեծելով, Տենանք, ինչ կարանք անենք։ Պետք է բրդենք սաղին ընտրության։ Այո։ Հիմա 62 ձեն կա ձեր շենքը։ Հələ գոնե ամեն շենքից 40 ձեն որ հավաքենք, Կդզվի։ Չէ, ես կարծում եմ 70 պիտի լինի։ Այդ ագարկին էլ բան կանեմ։ Վաղը չէ, մի օրն է կամ ինչն է։ Ես, չէ, լալերի շենքը էլ ես գրել եմ։ Քանի հոգին, բայց հրիման պիտի լալերից հոգին, էլի կամ էլ։ Նրանց հետո եկավ Ռուդոն։ Ահա։ 32 ձեն գրած բերեց։ Ոչ, դա։ Ձեն էլ 40 դրություն է, բա աշխատում եմ, ցուցակը տվեցի, ցուցակով սաղ ես ու ինքը։ Ցուցակը տաս կդզի։ Մալադես, Ռուդիկ այդքան վերբով կարել է, մալադես։ Մալալ այդ տղին։ Իրոք։ Չէ՞։ Էլի մալադես, էլի ճիշտ ժամանակին է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։